ես կապված եմ այդ բանակի հետ, ես միշտ այդ բանակը իմն եմ համարել, բայց որ այդ բանակին ստորացնում են, որ այդ բանակի իր հիմար լեզվով ասած ատամները ջարդում են, բայց չամաչեմ ես, բայց չամաչեմ նրա, որ ադրբեջանցին մտնում է մեր սահման, զինվոր է գերեվարում, իսկ այդ հրամանատարը որևէ բան անելու իրավունք չունի, իր վերադասը ոչինչ չի անում, այդ սատանան ոչինչ չի անում, այդ կապիտուլանտը, բայց չեմ հասկանում այդ հրամանատարի հոգեվիճակը, իհարկե հասկանում եմ, բայց որ նրանց ձեռները կապած է, ինչ անենք, բա որ չամաչենք, չի կարա այդպես շարունակվի, բա ոնց 30 տարի ադրբեջանցին ռիսկ չեր անում է մի բան անել, իսկ գալիս մեր տարածքից մարդ է գերեվարում տանում, և պատասխանը ինչ ենք ստանում, ինչ ենք անում, որ ետ բերենք, ոչ մի բան չենք անում, իսկ երբ որ իշխանավորը առանց ամաչելու, առանց սատկելու, ասում է սև լճի 30%-ը գրավել է, ինչ է, դրա համար պետք է կռիվ անենք, պետք է կրակենք, մեր բանակին տարան պարտության, տարան ջախջախեցին մեր բանակին, մեր բանակը չի պարտվել, ակնհայտորեն, թող իրենց մարդավարի պահեին, դաշնակցի նման պահեին, Ռուսաստանի Դաշնությունը շարունակեր իրենց ռազմատեխնիկական օժանդակություն ցուցաբերել, ասինքն առանց 10 կոպեկի, առանց մի դրամի հսկայական քանակով սպառազինություն տայի, ոնց որ մեզ էին տալիս, հետո դուք շատ լավ գիտեք, որ բանակի մարտունակությունը միայն սպառազինությունից չի կախված, այդ սպառազինությանը տիրապետողել է պետք, մարտունակել զինվոր է պետք, այդ դրանով պետք է զբաղվել,